Հերոս Ալբերտ Հովանեսյանի մայրը, Տիկին Մանիկ Աչեմյանը, ՎԿ-ի դատավարական կարգավիճակով այսօր կանչվել է հատուկ քնչական ծառայություն, կենտրոնական ընտրական հանձնաժողովում գրանցված Հայաստան Դաշինքի թեկնածուի կողմից, իրենից ծառայողական կախվածության մեջ գտնվելու հանգամանքն օգտագործելով իր ղեկավարած ընկերության աշխատակիցներին, Հայաստանի Հանրության ազգային ժողովի 2021 թվականի հունիսի 20-ին կայացած ընտրություններին պարտադիր մասնակցելուն հարկադրելու վերաբերյալ հարուցված քրեական գործի շրջանակում, տեսեք, քանի որ Տիկին Մանիկ Աչեմյանը հանդիսանում է Իզմիրյան բժշկական կենտրոնի բուժաշխատող, 2020 թվականը նրա համար ծանրագույն տարի էր, քանի որ տարին սկսվեց համավարակի դեմ պայքարով եւ ինքը այդ պայքարի առաջնագծում էր, այնուհետ նույն թվականի աշնանը արդեն իր որդին Հերոս Ալբերտ Հովանեսյանը Արցախի հանրապետության դեմ սանձազերծված պատերազմի առաջնագծում էր եւ որդու կորստից հետո բնականաբար դա անասելի մեծ հետք թողեց նրա վրա եւ այս հանգամանքով պայմանավորված Տիկին Աչեմյանը գտնվում է հուզական գերլարված վիճակում, այնուամենայնիվ Տիկին Աչեմյանի վերաբերմունքը այնպիսին է, որ ինքը հարգում է օրենքի պահանջը եւ անպայմանորեն կատարելու է իր վրա դրված պարտականությունը, մասնավորապես ՎԿ-ի կարգավիճակով ներկայանալ վարույթն իրականացնող մարմին։ Պարզապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ կան հարգելի պատճառներ, որոնց բերումով նա չի կարող մասնակցել այսօրվա հարցաքննությանը, անհրաժեշտ համարեցինք անձամբ ներկայանալ եւ վարույթ իրականացնող մարմնին այդ պատճառների մասին առավել հանգամանալից տեղեկատվություն տրամադրել, իսկ թե ինչպիսին կլինի վարույթ իրականացնող մարմնի արձագանքը կտեսնենք հետագայում։ Այս պահին այսքաննա առավել մանրամասն տեղեկություններ, եթե լինեն հետագայում կհայտնենք, այս պահին այլ տեղեկություններ չկան։ Այլ բուժաշխատողների եւս հրավիրել են հարցաքննության տեղյակ եք։ Ճիշտն ասած, այդպիսի տեղեկատվության այս պահին չեմ տիրապետում, միայն Տիկին Աչեմյանի մասով կարող եմ ասել, որ հրավիրել են, համապատասխան ծանոցումը դուք տեսել եք, կայքում կա տեղադրված, չեմ բացառում, որ այլ աշխատակիցների եւս հրավիրած լինեն։ Իսկ այդ հայտնի ձայնագրության ժամանակ Տիկին Աչեմյան ներկայ եղել է այդ ժողովին։ Տեսեք, դուք հիմա տալիս եք այնպիսի հարցեր, որոնց պատասխանները կարող է տալ միայն Տիկին Աչեմյանը, այն էլ ՎԿ-ի հարցաքննության ժամանակ, ուստի այս պահին ճիշտ չեմ գնահատում իր փոխարեն պատասխանել այդ հարցերին, որոնք ենթակա են իր կողմից պատասխանելու կամ այդ հարցերին պատասխանելուց հրաժարվելու։ Դուք սա ինչ եք համարում մեր նախնական զրույցում ասացիք, որ ինչ-որ քաղաքական ենթատեքստ եք տեսնում։ Այո, ուրեմն sense ասեմ, քաղաքական ենթատեքստ տեսնելու ասացիս հիմքը նաեա, որ պարոն Չարչյանը ինքը պետքա դառնար պատգամավոր։ Այդ ինքնին իմ համար քաղաքական թեմա է։ Բոլորը տեղյակ եք, որ մենք մեր ընտանիքը երբևիցե ոչ մի քաղաքական թեմաների չենք մասնակցում, անկախ ամեն ինչից։ Ու ասեմ վերջնական, որ բոլորը համար պահանջում է։ Իսկ թոմա բոլորը դել գիտեք, որ ոչ մեկ և հարգանքից ելնելով և մնացած թեմաներից ելնելով ոչ մեկ չի կարա մեր հետ պարտադրանքի լեզվով ինչ-որ բան խոսել։